Ինչպես արդեն տեղեկացրել ենք, դերասանուհի Սոֆիա Պողոսյանը եւ դերասան Աշոտ Տերմաթևոսյանը ծնողներ են դարձել։ Նորաթուխ մայրիկը լուսանկար էր հրապարակել նորածին որդու հետ եւ նշել, որ նա արդեն 1 շաբաթական է։ 1 շաբաթ առաջ մեր կյանքն իմաստավորվեց, լուսանկարինքից գրել է Սոֆիան։ Սույգի որդին ծնվել է Միացյալ Նահանգներում, ուր Սոֆիան մեկնել էր բալիկի ծննդին ընդառաջ։ Հայրիկը Հայաստանում է, մայրիկն ու փոքրիկը եւս շուտով կգան Հայաստան։